Շնորհակալություն։ Ու քանի որ մեր քաղաքական ուժից այս թեմայով միայն ես եմ ելույթ ունենում, միանշանակ պետք է ասեմ, որ մենք կողմ ենք քվեարկելու, սա անհրաժեշտ է եւ այստեղ ամեն ինչ հնչեցին, ուզում եմ արձագանքեմ, որ շատ լավ հարցադրումներ կատարեց Լիլիթ Ստեփանյանը եւ մի միտք պետք է այստեղ գեներացնենք, ասում եք, բայց վճարում են չսովորելու համար։ Չգիտես ինչի սկզբից ասեցիք, միած սկզբից թե դուք չասեցիք, վճարում եք սովորելու, հետո չսովորելու։ Դա երևի դրդապատճառ ունի, որովհետև չսովորելու համար վճարում են, այսինքն դա նշանակում է դիպլոմը անհրաժեշտ է, որ հետո պետք է գալու, որ այդ դիպլոմ ստացողը տեղավորվելու է միտեղ։ Հենց որ այդ խնդրի լուծի, որ այդ դիպլոմը որևէ նշանակություն չի ունենալու, գիտելիքն է ունենալու, այդ մեխանիզմը լինի հետո, հաստատ որևէ մեկը չի վճարելու չսովորելու համար, դա ինստինքյան դուրս կգա։ Ինձ ավելի շատ, եթե դեռ կասկածներ կա, քննարկենք, այսինքն եթե դիպլոմով մարդը գիտելիք չունի, որևէ միտեղ չի տեղավորվելու, այսինքն ստերիլ այն հետագա դաշտը, հաստատ այդ դիպլոմը ոչ մեկին պետք չի։ Երկրորդ հարցը դա այն է, շատ կարևոր հարց, որ ես դա եմ ուզում, որ մենք ավելի շատ քննարկենք, հետո այդ, որ ասում եք արմատական հարցերը չի լուծում, այն հենց որ կգա այդ արմատական հարց լուծելու ժամանակը, պարոն Հովանեսյան, կարծում եմ դուք էլ ակտիվ կմասնակցեք, մի հատ եկեք նայենք, այսօր որ բուհը ավարտած ամենագերազանցիկ, այնպես ասեմ, շրջանավարտը կարմիր դիպլոմով եւ այլն ստանում է, ինքը ինչ աշխատավարձ է ստանում, կամ աշխատանք ունենում է, թե չէ, եւ ընդունեք այդ Հարվարդը կամ Օքսֆորդը ավարտածը, որ ստանում է, ինչ է գարանտիա կա, որ ինքը ավարտեց այդ բուհը եւ այսինչ աշխատավարձով այսինչ տեղը աշխատանք ունի, կամ հակառակը ասեմ, եթե ասենք այդ Հարվարդ կամ Օքսֆորդը ավարտում են, որ կան Հայաստան, աշխատանք ունենալու են, թե չէ, համարժեք, եւ ինչ աշխատավարձով աշխատանք են ունենալու, այդ խնդիրները քննարկենք, հասկանանք, միգուցե մեր բուհերի մեծ մասը չեն տալիս այն որակի ծառայությունը կրթական, որ պետք է տան, դա մենք քննարկել ենք երբևիցե, ինչ տիպի ծառայություն, որտեղ կարողա դու ինչ որ սովորացնում ես, այն չսովորողը երբեք չի սովորելու, կարողա սովորացնում ես, ուրեմն այդ սովորացնողը պրոբլեմ ունի, դա էլ մի հատ անդրադառնանք, հասկանանք, թե այդ սովորեցնողների համակարգը ինչպես պետք է բարեփոխել, այսքան է։